Առաջին դարում Հիսուս Քրիստոսի 12 առաքյալներից Թադեոսը եւ Բարդուղիմեոսը քրիստոնեությունը բերում են Հայաստան։ Սկսվում է քրիստոնեության քարոզչության գործընթացը Հայաստանում եւ Հայաստանի տարածքում նաեւ ձևավորվում են եպիսկոպոսական առաջին աթոռները։ Այդտեղից սկսվում է Հայաստանյայց Առաքելական Սուրբ Եկեղեցու պատմությունը։ Մենք այժմ գտնվում ենք Օթյաց Խաչ կոչվող վայրում, այսինքն Խոր Վիրապի վանքի հարևանությամբ, եւ այս վայրը հայտնի է որպես սրբազան ավանդությամբ հաղորդված վայր, որտեղ հանդիպել են Թադեոսը եւ Բարդուղիմեոս առաքյալները։ Հայոց պատմության մեջ այս դրվագը նրանով է բացառիկ, որ փաստորեն մենք ունենք մեկ տեղում Հիսուս Քրիստոսի 12 առաքյալներից երկուսին, որոնք հանդիպում են, զուգահեռաբար քարոզչությունը մինչ այդ իրականացրել են, դրանից հետո շարունակում են Հայաստանի տարածքում։ Այս առաքյալների գործունեության շնորհիվ էլ հենց սկզբնավորվում է Հայաստանյայց Առաքելական Սուրբ Եկեղեցու պատմությունը։ Նախագծի գլխավոր գործընկերն է Կոնվերս բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։